Բարի լույս շատ սիրելի հետևորդներ ջան։ Ինչպես գիտեք, այսօր կիրակի է, սիրելիներս, օրհնյալ կիրակի լինի բոլորիս համար, լավ օր լինի բոլորիս համար, բոլորիս տներում, ինչ ասեմ, լավ անցնի օրը մեր բոլորի։ Ուրեմն որ կիրակի օրը այդքան շատ մարդաշատ չի ավտոբուսը, ժամանակիցս շատ շուտ է հասել։ Երևի որ այն ժամանակ 40 րոպեի մետ է հասնում, հիմա հասել եմ 20 րոպեում։ Դրա համար մի կանգար վերև եմ իջել, որ ձեր հետ խոսելով իջնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Երեք կուրտկայի հագել, այսօր չեմ հագել, ոնց որ այսօր եղանակը մի քիչ ավելի մեղմ է, քան երեկ։ Ուրեմն, հատենց ամեն օրվա իմ ճանապարհը չի սա, որ մի քիչ վերև եմ անցել, էլ որտուս պետք է իմ ճանապարհը լինի։ Մի քիչ խամտեղ նկարել էլի, բայց ոնց որ էլի եմ նկարել, ստեղ շուտ նկարել եմ, գիտեք, սել հետևորդներ ջան, արդեն հոգնել եմ, հանգստյան օր չունեմ, առանց հանգստյան օր եմ աշխատում, ոնց որ ասած հոգնածություն զգում եմ։ Տեսնենք ինչ է լինում, մի ամսի յոլա տանենք, տեսնենք ինչ է լինում, որ գործերը չստացվեց, հանգստյան օր կվերցնեմ, եթե չի լինի, սենց ամեն օր գնաց գազ, արդեն հոգնած եմ, էլի, որ ասեք տանից մոտիկ լինի, այդքան չես հոգնի, բայց որ տրանսպորտս նստում մանավանդ իրիկունը, կոտորվում ես, մինչև տուն ես հասնում, ոտքիդ վրա կանգնած շատ անգամ, թեկուզ նստում ես, բայց էլի հոգնում ես։ Դե սիրելի հետևորդներ ջան, հասնենք տուն, սուրճ խմենք, միասին, հետո կտեսնենք այս ինչ ենք պատրաստելու։ Դե կհանդիպենք տունը։ Հետն է։ Սիրելի հետևորդներ ջան, հետա ոնց որ այա տուն հասա, չեմ էտ փոխվել, որսում եմ, այդ սուրճ տնենք միասին խմենք, դուք էլ տրեք, որ միասին խմենք, սիրելի հետևորդներ ջան, ապսենուրը, ապսեներ, թարմ ուժերով, մեր սուրճ խմենք, աստծո լանքով մեր օրը այսօր լավ անցնի, տեսնենք ինչ ենք պատրաստելու, այսինքն որոշել եմ, երեք ծավարը լավ մաքուր լվացել եմ, մաքրել եմ, երման ջուր եմ լցել վրեն, հանրապես ես թողնում եմ մի քանի րոպե երումա, նոր անջատում եմ թողնում, ահագին մեծացել, համարյա կեսը և բացա, մեր սուրճը կխմենք, կվերջացնենք, հետո կսկսենք մեր սպասը եփելը, և կխոսենք և մեր սպասը եփենք, ձեր հետևորդներ ջան, դեզանի քիչ թաքցնեմ, եկա ճանապարհին, մի հատ խանութ կա և ամեն ինչ ծախում են, էլի լավաշա, հացա, ասենք խաչապուրիա, բան ոչ մի անգամ չէի մտել, ասի հլա մտնեմ տեսնեմ Հակով են լուրջն է բաներ, սուրճը չկցեց զրուցով եմ ընգել,
Ay քեզվա։ Դեպներ չեմ տել, մի րոպե, սիրելի հետևորդներ, որ տոպրակով առել բերել եմ, տոպրակով էլ թողել եմ, դե ու լսնեմ։ Քիչ գցեմ, որ հեր անել եմ։ Ջրիկ չեմ էլի, նորմալի։ Սայլակը, վերջ ասեցի բան անեմ, մտեմ հլա այդ խանութը տենամ մտեղ, ինչ եմ ծախում։ Տեսա լավաշ կա, երկու հատ լավաշ վերցրեցի, որ լսում է, մի հատ խաչապուրի վերցրեցի, ես իհարկե շատ չեմ ուտում, կեսը ես կուտեմ, կեսն էլ Լևոյից կտամ, չէ ոջա, որ կհելնի այն ժամանակ կտակ սուրճի հետ կուտի, մեր սուրճն էլ արդեն զրուցարին չիմացանք սուրճն էլ ոնց եկվեց, համարյա բան չմնացել։ Մեր սուրճն է եկվեց, իլ հետևորդներ ջան, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ուզում եմ մի բան ասեմ ձեզ, երեկվա հոլովակը որ տրել էի, դե ամառվա շորով եմ, դգանոր չեմ նկարահանել, ասենք միջև ստեղ գալն եմ նկարահանել, որ շոկ է եղել իմ շատ լավ դիտողներից, կոմենտարիա գրողներից և կոմենտարիա գրում և Facebook-ում ենք ընկեր իրար մեր Ֆլորա, մեր շատ սիրելի Ֆլորան գրել ասմա, էդ ինչ ես թևեր են բացել, ես սրտին ասմա, մենք շոր ենք հակում դու գլորվել ես նկար հանում, ուրեմն սիրելի հետևորդներ ջան, ես այդ հոլովակները հիմա կասկածում եմ, հիմա տեղադրեմ, թե թողնեմ եկող տարի ամառը։ Ինքը արտահայտվել է, բաց կինը արտահայտվել, բայց ուրիշները կարող է չարտահայտվել, ասենք թե իրանց մտքում ասեն, ես կնիկն ես ինչ է շոքին, ես ցրտին սես թևերը բաց նկարահանում եմ, չնայած մեր տունը տաք է, ստեղի նման չի, կվարդիրայա ու շատ տաք տներ է մեր տները, կարող եմ ետ կիսաթև, միջև են, ասենք ձմերն էլ կարող եմ կիսաթև բլուսկայով, շորով նկարահանում անել, բայց այդ մեկը ոնց որ ավելի շատ ամառային էր էլի, հիմա դա եմ մտածում, երևի այդ շատ այդպես սիապոնկա շորով նկարահանումները սպահեմ մնա եկող տարի ուղարկեմ ձեզ։ Մեծ շատ խոսացի, Ֆլորա ջան, քո հետ հեռախոսով կխոսամ, որ դա մի երկու ամիս, երեք ամիս առաջվա նկարահանած։ Սեր հետևորդներ ջան, ինչ ասեմ, մի զապաս հոլովակ եմ ունենում, մարդ ես կարող է հիվանդանաս, կարող է միտեղ ես գնում, հնարավոր չի, նկարես պետք է զապաս ունենանք, որ մեր ալիքը չկանգնի, առաջ գնա։ Դե սիրելիներս օգտվելով ալիքը առաջ գնա, բարակապակցությունից, ուզում եմ ասեմ, որ չմոռանանք բաժանորդագրվել, լայքել, որ շատանանք, զանգակ կոճակը, ասում եմ բաժանորդագրվել, բայց մարդկա կարող է չիմանալ, ասենք իմ տարիքի կանայք նայում են, կարող է բաժանորդագրվեք, ոնց բաժանորդագրվեք, զանգակ կոճակն է, անտեղ մի հատ, միտեղ սպիտակ է, միտեղ սև է, այսինքն մատից չափով, այ այս չափսի մատից չափով էլի ցույց տամ կներեք, ասես մի հատ սև կամ սպիտակ բան է, վրան սխմում ես, ոնց որ աջ կողմի վրա է, վրան սխմում ես, մեկ էլ զանգակը խփում է, նշանակում է, որ դու արդեն բաժանորդագրվել ես, այդքան է սիրելիներս, դե գնանք մեր սուրճն խմենք, հետո նորից կմիանանք։ Սիրելի հետևորդներ ջան, դե ինչպես գիտեք, այսօր ասեցի չէ, որ սպաս ենք պատրաստելու, հիմա սպասի համար ես ծավարը երեկվանից թրջել եմ, այսինքն երման ջուրը վրան եմ լցրել, սիրելի հետևորդներ ջան,
Հետո էլ մի 2-3 րոպե էլ թողել եմ մի հատ եռացել է, համարյա ոնց որ կիսայեպ լինի, էլի։ Հիմա ջուրը քամել եմ, սելի հետևորդներ ջան։ Այս մի անգամ ոնց որ էլի եմ սպասել, բայց այս մի անգամ մի բան ավելացնում եմ։ Այն ժամանակ ալուր չեմ ավելացրել, բայց հիմա ավելացրել եմ։ Հիմա մի հատ ձու եմ ջարդում, սենց, ու լավ խառնում եմ։ Ամեն ինչը առանձին խառնենք, որ լավ լինի։ Ձավարի հետ այսպես խառնում ենք։ Ավելացնում ենք 1 ճաշի գթալ ալուր, օրինակ ես ոչ մի անգամ ալուր չեմ ավելացրել, այս անգամ ավելացնում եմ։ Այս հազը որտեղից կպավից։ Ամբողջ օրը չեմ հազա, մեկ էլ մի գործ, որ կսկսեմ անելը, արդեն կհազա։ Սերի հետևորդներ ջան, ջուրը եռացրած ունեմ, ուրեմն ավելացնում եմ։ Ընդհանրապես ես աչքաչափով եմ պատրաստում, չեմ կարա չափս ասեմ, որովհետև մարդ կա ջրի կա սարքում, մարդ կա ուզում մի քիչ պինդ լինի։ Ես պնդիկ եմ սիրում, որ հաց փրթես, գթալով ուտես։ Մարդ կա ջրի կա պատրաստում, ասում է, որ բաժակը լցնեմ խմեմ։ Ես չեմ սիրում այտենց։ Կարաս այնց էլ բաժակը լցնես խմես, բայց ես սիրում եմ մի քիչ պինդ եմ սիրում։ Կես մածուներ, մի քիչ էլ ես մեկից կլցնեմ։ Իհարկե սմետան չունեք տունը, թվասեր, բայց ոչինչ հիմա ինչ կա դրանով էլ պատրաստենք սերի հետևորդներ ջան։ Ես կողողեմ կլցնեմ, հատ էլ սենց խառնենք։ Շոյրիս կպավ չէ, ոչ թե կմաքրենք։ Նատ էլ մեր տարան օղողենք, տակ ջրով, քիչ զգուսելնենք, հանկարծ տարան չճախքի էլի, որտև ջուրը տաք է։ Բանկայի տարայի բերանը դնեմ, որ մի հատ լավ թափ տամ, լավի տեղերով մաքրվի։ Մի քիչ էլ խառնենք։ Ինչքան խառնվեց սեր հետևորդներ ջան, էլ սենց խառնենք։ Հիմա եռմանջուրը լցնում եմ վրա։ Այսինքն գազոջախը միացնեմ, դնեմ գազոջախի վրա և հետո սկսեմ խառնելը։ Ոչ թե խառնելը, եռմանջուրը լցնեմ վրա, սերի հետևորդներ։ Ես մածունը դնենք այս կողմի վրա բերանը փակենք, մենք էլ շուռգանք այս կողմի վրա, այսենց, սերի հետևորդներ ջան։ Հիմա ջուրը կլցնեմ, ինչքան որ անհրաժեշտ է։ Եթե ձեր ցանկությամբ է, շատ կլցնեք ջրիկ կլինի, քիչ կլցնեք պինդ կլինի։ Հեսա պիտի եռայել էլի, այսինքն։ Ես թվում է լավ է։
թողնենք եռա, մի քիչ որ կեռա, հետո սոխառածը կլսնենք, սոխառածն էլ ստեղ ունեմ արի պատրաստել է, սելի հետևորդներ ջան, այսինքն կարող ենք չխառնել, բայց ես չեմ վստահում, ես խառնում եմ, մինչև եռը գալը ես խառնում եմ, չեմ վստահում ինչ անեմ, վախենում եմ կտրվի։ Դե սիրելի հետևորդներ, սկսեց եփելը, մեր սպասը, հիմա կավելացնեմ մեր սոխառածը, իհարկե մարդը սոխառածով չի անում, բայց ես սոխառածով եմ պատրաստում, որովհետև սոխառածով շատ համեղ է լինում։ Սենցնենք, հետո էլ կարակ կտնենք, կարակով չպատրաստեցի սոխառածը, որտեղ կարակի մեջ թանկ է, չէ, թանը կվառվի, դրա համար սոխառած չեմ պատրաստել կարակով, հետո կարակ կդնենք, օղողենք մեր թավան, սել այսպես, սելի հետևորդներ, հիմա կավելացնենք, որոշ մարդիկ կավելացնում են բանհամեմ, պետրուշկա, մաղադանոս էլ այսինքն որոշ մարդիկ բանի բազուկի տերև են ավելացնում, ամեն մեկը մի տեսակ սարքում է, բոլորն էլ շատ հարմար են, ես օրինակ ունեմ չորացրած դաղց, մի քիչ չորացրած դաղց եմ ավելացնում, ունեմ սամիտ և ունեմ մաղադանոս, ամենքից քիչ-քիչ կավելացնեմ, հիմա, ահա սելի հետևորդներ ջան, հիմա կավելացնեմ կտրտած մաղադանոսը, Դատ մաղադանոցը, մի քիչ սամիտ կավելացնեմ, ունեմ աղբրած սամիտ, որպեսզի սամիթը ուշացել է, չենք օգտագործել, մանր կտրտել եմ, աղցանել ու տարայի մեջ պահել եմ, դուք էլ կարող եք այդպես անել, եթե չգիտեք իհարկե, ովքեր չգիտեն նրանց եմ ասում, սել հետևորդներ ջան, հիմա կթողնենք մեր սպասը կեփի, նորից կմիանանք, սելի հետևորդներ ջան, մեր սպասը արդեն պատրաստ է, աղն էլ եմ լցրել, համ տեսել եմ աղի համը տեղն է, բայց ընդհանուր տեսնենք հլա ինչ համ ունի մեր սպասը, լավ է, ոչ շատ պինդ է, ոչ էլ շատ ջրիկ է, ասենք հետևորդներ ջան, եթե ալյուր եք խառնում, տեսնում եք ինչ որ մի քիչ պինդ եղավ, կարող եք եռացած ջուր լցնել, ինչ քանակությամբ որ ուզենում եք, եռացած ջուր լցրեք, թողնենք մի հատ հովանա, նոր համ տեսենք, մոռացա, որ կարակ ավելացնեմ, տեսար, կարակը մոտս դրած, մոռացել եմ, փոքր կտորներ է, քարվի,
Դե թողնենք հովանա, նոր համը կտեսնենք միասին։ Սելի հետևորդներ ջան, սպասը սառել է, դե հիմա հլա մի հատ համ տեսանեմ, տենամ ոնց է ստացվել։ Շատ համով է ստացվել։ Էվիկն ասում է ինչա։ Էվիկ, սպասնա, սպասը։ Սել հետևորդներ ջան, մեր սպասն էլ եփեցինք վրցանք այսօրվա ուտեստը։ Շնորհակալություն եմ հայտնում, որ հետևեցիք մինչև վերջ։ Սիրելիներս, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, չմոռանալ զանգակ կոճակը։ Ես դե շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ վլոգին։ Էվիկ 20-ից մնացել։ Էվիկ ջան, սպասը եփել եմ, պատրաստ է։ Չես խմելը, փրթել եմ, սիրուն հացով ուտես, մի բան հասկանաս, խմելս որն է։ Տեսնեմ ձեզ սիրելիներս։